Իսկ ինչպես եք լուծում երկարաժամկետ ռազմավարությունը ամենօրյա գործառնություններին կապելու խնդիրը։ Շատ ընկերություններ ունեն երկարաժամկետ ռազմավարություններ, նպատակներ, սակայն դրանք ոչնչով չեն կապվում ամենօրյա օպերացիաների գործառնությունների հետ։ Այո, եթե ընկերությունը չի աշխատել ռազմավարություն մշակելու, մեջ չէ սպահված, իր համար շատ դժվար կլինի։ Բայց եթե կանք մի քիչ պարզնայինք հարցին, ինչ է ռազմավարությունը կամ ստրատեգիան։ Շատ պարզ է, մենք ինչ ուզում ենք անել աշխատանքային դարվա ընթացքում։ Ու դա արդեն գոչվում է ռազմավարություն կամ ստրատեգիա։ Ստրատեգիայում, ընդհանուր գլոբալ ստրատեգիում, նախադեսվում է, դիֆայնը արվում որոշ ուղիներ։ Օրինակ, եթե մենք վերցնենք ՎՍՀՄՏՍ-ը, ուզում ենք մեր բաժանորդների քանակը ավելացնենք, դա ուղղություն է։ Ուզում ենք ինտերնետ շուկայում ավելի աճենք, ուղղություն է։ Ուզում ենք գայան կառուցենք, ավելացնենք այս տարի, որ մեր որակը ավելի լավացնենք, գավի որակը, դա ուղղություն է։ Լավ, այս ամենը ո՞նց ենք անում։ Արդեն դա գտարնա ո՞նց ենք անելու, գտարնա ենթա ստրատեգիայի ուղղություններ, որոնք գտարնան որոշ վարչությունների իրենց միջավայրի ռազմավարությունը, functional strategy գտարնա։ Ո՞նց ենք անելու, արդեն կնստի ամեն վարչություն, վերցնենք տեխնիկականը, որը ուզում է կառուցել մի քանի կայան, ընդլայնել ցանցը, ինձ էս պետք է, այդ պետք է եւ այլն, դա վերջավորության գտարնա թվեր։ Եվ եթե որ գտարնա թվեր, արդեն գտարնա բաղադրիչներ բյուջետի։ Ու դա այս ամենը, որ լինի արդեն, կգաբվին ցուցանիշների։ Օրինակ, տեխնիկականը ուզում է գայան ավելացնել, ղեկավարությունը իրեն գասե, որ շատ լավ, ուզում ես ավելացնես 10 գայան, ամեն երամսյա ինձ ցույց տուր քանի գայան, ու դա արդեն գտարնա ցուցանիշ։ Եթե երամսյայի ավարդը հասավ ու դու այդ գայանները չես տեղադրած, ուրեմն դու ցահողեցիր, ուրեմն դու քո նպատակի չի հասար, ուրեմն դու այդ նպատակին չհասնելով պատճառ եղար, որ ընդհանուր ստրատեգիայի մի ուղղությունը ցախողի։ Եվ այսպես դարբեր ուղղություններ իրար հետ կկապվին, KPI-ներ կամ ցուցանիշներ կսահմանվի եւ կկապվին, որը հասցնեն որոշ ռազմավարության գլխավոր նպատակներին, որը եկամուտն է, որը բաժանորդների կանագն է, ամեն ընկերություն գահված ինչա ուզում, որը profit marginality-ն է եւ այլն եւ այլն։ Իսկ KPI-ների մակարդակների որոշումը, թե ինչին պետք է ձգտան աշխատակիցները, դա այդ հարցը ինչպես է լուծում, որովհետև ինչպես ասացիք, շատ մոտիվացված է ձեր աշխատակազմը, բայց սխալ մակարդակ դնելով KPI-ին, դա կարող է ճիշտ հակառակ ազդեցություն ունենալ։ Այո, ճիշտ է, այստեղ KPI-ը երկինքից չի իջնում։ Այստեղ գլխավոր դնորենի KPI-ը որոշում է գլխամասայինը, գրուպին, եւ նախքան վերջնական որոշվի, այնտեղ ցանկ կա KPI-ների։ Ասվում է օրինակի համար, այս KPI-ներից դու ընդրե 2-ը, 3-ը կամ 4-ը կամ ինչ որն է, որը դու տեսնում ես հարմար եւ ճիշտ է, որ մենք դնենք կովերան։ Նույնալ մենք անում ենք բարձրջան բետերի, իբրև գործունեություն, այստեղ բաժնի բետերի և կարձրանք։ Միանշանակ, որդև գան KPI-ներ, որոնք անմիջապես կապված է իրենց functional area-ի աշխատանքի հետ։ Եվ պետք է իրենք տեսնան, հասկանան, ու իրենք պետք է իմանան, որ այս KPI-ներից այս կանը ընդրում են, որ իրենք երամսյաների ընթացքում աշխատեն ու ցկտեն աբահովելու։ Եթե չի աբահովեն, ուրեմն իրենք շատ մեծ խրախուսում են գործընթացնելու, որը բոնուսն է։ Եվ հետևաբար այստեղ աշխատանքը համախմբված աշխատանք է, եւ ավելին ավելահետաքրքիրը cross functional KPI-ն է։ Այսինքն, երբ հաշվաբահը եւ երբ տեխնիկը եւ երբ ֆինանսիստը եւ երբ աուդիտը գունենան եւ նույն KPI-ը, օրինակ asset control-ը, որ այստեղ իրար միացած են, չէ՞։ Մենք ունենք օրինակի համար անտենա, տեխնիկը պատասխան է, հաշվաբանը պատասխան է հաշվառելու, աուդիտն պատասխան է, որ միշտ ըստուկ է ու դեսնե, եւ ֆինանսիստն հաշվաբան է, որ ապահովի, որ բյուջետում դա արդեն ճիշտ տեղը նստում է։ Այս օրինակ մնա որ դվեցի, ու դա
հրամայելով կամ հրաման ստորագրելով չէ որ կնշանակվի KPI, իրենց կասի որ այս KPI-ները կա, նստեք քննարկեք, այս կան ժամկետ ունեք, այստեղ ղեկավարությունը իրենց եթե կարող եմ ասել գխեղթե մի քիչ, ասելով որ այս կան ժամկետ ունեք, ձեր կարծիքը արդահայտեք եւ հետեւաբար կնդրվին KPI-ները եւ կհայտարարվին այն ադենը որ հրամանը կստորագրվի որ կասի որ այս են այս տարվա աշխատանքային դարվա ցուցանիշները, մենք պետք է ցկտենք, աշխատենք ապահովում։ Պարոն Երկյան, եւ վերջին հարցը, որն է առաջնորդության դերը ընկերության արդյունավետ կառավարման գործում։ Lead by example։ Առաջնորդեր օրինակով, եսքից ավելի լավը տապանցիկ ու ճիշտը չի կա։ Շնորհակալություն, Պարոն Երկյան, ժամանակի համար։